Աղվեսը, նապաստակն ու աքլորը։ Ռուսական ժողովրդական հեքիաթ։ Մի աղվես ու մի նապաստակ են եղել։ Աղվեսը մի սառցե տնակ ուներ, նապաստակը փայտե։ Կանաչ գարունը որ եկավ, աղվեսի տնակը հալվեց, իսկ նապաստակինը ոնց որ կար, էնպես էլ մնաց։ Աղվեսը նապաստակին աղաչեց՝ ներս թողնի, մի քիչ տաքանա, ու հենց տուն մտավ, տիրոջը դուրս արավ։ Նապաստակը լաց լինելով ճամփա է ընկնում, մեկ էլ դեմից գալիս են շները։ Հավ, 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 ինչի ես լաց լինում, շլտիկ։ Նապաստակը թե. Ախր ոնց լաց չլինեմ, ես փայտե տուն ունեի, աղվեսը սառցե, իրենը հալվեց, խնդրեց մտավ տունս ու ինձ էլ դուրս արեց։ Լաց մի լինի, շլտիկ, ասում են շները, մենք նրան դուրս կքշենք։ Բա որ դուրս չքշեք։ Չէ, չէ, դուրս կքշենք։ Հասան տնակին։ Հավ, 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 դուրս կորի աղվես։ Իսկ նա վառարանի վրայից թե. Դուրս եկա, ծվեններդ քամուն կտամ։ Շները վախեցան ու փախան։ Նապաստակը շարունակում է ճամփան ու լաց է լինում։ Դեմն է գալիս արջը։ Ինչու ես լալիս, շլտիկ։ Ձեռ քաշի ինձնից, ոնց լաց չլինեմ։ Ես փայտե տուն ունեի, աղվեսը սառցե, իրենը հալվեց, խնդրեց մտավ տունս ու ինձ էլ դուրս հանեց։ Լաց մի լինի, շլտիկ, ասում է արջը, ես նրան դուրս կքշեմ։ Է, չես կարող, շները փորձեցին, դուրս չեկավ, դու էլ հո չես կարող։ Չէ, չէ, դուրս կքշեմ։ Ու եկան կանգնեցին դռան առաջ։ Դուրս կորի, աղվես։ Իսկ նա վառարանի վրայից թե. Դուրս եկա, ծվեններդ քամուն կտամ։ Արջը վախեցավ ու փախավ։ Նապաստակը նորից գնում է ու լաց է լինում։ Դեմն է գալիս եզը։ Ինչ ես լաց լինում, շլտիկ։ Ձեռ քաշիր ինձնից, եզ ախպեր, ոնց լաց չլինեմ։ Ես մի փայտե տուն ունեի, աղվեսը սառցե։ Իրենը հալվեց, խնդրեց մտավ տունս, ինձ էլ դուրս հանեց։ Գնանք, ես նրան դուրս կքշեմ։ Չէ, եզ ախպեր, չես կարող դուրս քշել։ Շները փորձեցին, դուրս չեկավ։ Արջը փորձեց, դուրս չեկավ։ Դու էլ չես կարող։ Չէ, չէ, ես կքշեմ։ Եկան խրճիթի մոտ։ Աղվես, դուրս կորի։ Իսկ նա թե. Որ դուրս եկա, ծվեններդ քամուն կտամ։ Եզը վախեցավ ու գնաց։ Նապաստակը նորից լաց լինելով ճամփա է ընկնում։ Մեկ էլ դեմն է դուրս գալիս աքլորը, մանգաղը ուսին։ Ծուղրուղու, ինչ ես լաց լինում, շլտիկ։ Ձեռ քաշիր ինձնից, աքլոր ախպեր, ոնց լաց չլինեմ։ Ես մի փայտե տուն ունեի, աղվեսը սառցե։ Իրենը հալվեց, եկավ մտավ տունս ու ինձ էլ դուրս հանեց։ Արի գնանք, ես նրան դուրս կքշեմ։ Չէ, չես կարող։ Շները փորձեցին, դուրս չեկավ, արջը փորձեց, դուրս չեկավ, եզը փորձեց, դուրս չեկավ, դու էլ չես կարող։ Չէ, ես կքշեմ։ Եկան խրճիթի մոտ։ Ծուղրուղու, մանգաղ ունեմ իմ ուսին, պիտի սպանեմ աղվեսին։ Աղվես, դուրս կորի։ Աղվեսը լսեց ու վախեցավ։ Վայ, շորերս եմ հագնում։ Աքլորը նորից կանչեց։ Ծուղրուղու, մանգաղ ունեմ իմ ուսին, պիտի սպանեմ աղվեսին։ Աղվես, դուրս կորի։ Աղվեսը հենց տնից դուրս թռավ, աքլորը մանգաղով սրա պոչը կտրեց ու էդ օրվանից աքլորն ու նապաստակը իրար հետ հաշտ ապրեցին, կյանք քաշեցին։ Էս քեզ հեքիաթ, ինձ էլ մի պուլիկ կաթ։